Դիլիջան սենեկային երաժշտության համերգաշարի շրջանակներում նախատեսված է շվեյցարաբնակ կոմպոզիտոր Արամ Հովանիսյանի «Պաչյան» ֆրագմենտ ստեղծագործության պրեմիերան։ Այն գրվել է երիտասարդ արձակագիր Արամ Պաչյանի տեքստով։ Ես գրում եմ ֆրագմենտ արվեպ, էքսպերիմենտալ գործ է, որը բաղկացած է նախադասություններից, հատվածներից, որտեղ չկա ընդգրկում սյուժետ, չկա ինչ-որ քրոնոլոգիական կապ տեքստերի մեջ։ Եվ իմ ընկերոջ հետ հանդիպումները Արամ Հովանիսյանի կոմպոզիտորը, ուղղակի խոսակցության ընթացքում պարզ դարձավ, որ ինքը նոր ստեղծագործություն է գրում։ Եվ այդ նոր ստեղծագործությունը իր այդ ստեղծագործության մտնոլորտում առկա է, հա, նման, ասենք, ֆրագմենտարիզմի գաղափարներ։ Երամա ստեղծագործությունը գրվել է վոկալի, ջութակի և հարվածային գործիքների համար։ Այն կատարելու են ճանաչված երաժիշտներ Տոնի Արնոլդը, Կունիկո Կատոն և Մովսես Պողոսյանը։ Արամ Հովանիսյանը նշում է, որ որպես կոմպոզիտոր իր համար այս համագործակցությունը հետաքրքիր փորձառություն էր։ Ընթացքը շատ հետաքրքիր էր, որովհետև տեքստի որոշ մասեր, երբ ես սկսեցի գործը, արդեն կային, վերջին մասի տեքստը դեռ չկար, և այդ սպասելիության այդ զգացումը էլ ավելի էր հետաքրքրացնում պրոցեսը, ես դեռ չգիտեի ինչ պետք է լիներ։ Երիտասարդ արվեստագետները բացի ստեղծագործական համագործակցությունից նաև հասարակական համատեղ գործունեություն են ծավալում։ Մշակութային հասարակություն, հասարակական կազմակերպության շրջանակներում ամառային ակադեմիաներ են կազմակերպում իրենցից կրտսեր արվեստագետների համար, կարևորելով ոչ միայն մասնագիտական հմտությունների ձեռքբերումը, այլև դասընթացների շրջանակում արվեստագետների շփումները։ Ես շատ տարվեցի ժամանակակից երաժշտությամբ ակադեմիական, և կարելի ասել, որ ինչ-որ որոշակի խորը ազդեցություններ կան ավանգարդ երաժշտության այս տեքստերի վրա, որոնք ես գրում եմ, այսինքն այս էքսպերիմենտալ վեպը ունի այդ ազդեցությունները ժամանակակից երաժշտության, և նաև Արամ Հովանիսյանի երաժշտությունից, որտև Արամի երաժշտությունը կարծես դրա դրսևորումներից, վերարտադրություններից մեկն է ավանգարդ, ժամանակակից ավանգարդ երաժշտության։ Իմ այս քայլը, և ոչ միայն իմ, կան հեղինակներ, ովքեր արդեն համարձակորեն դիմում են հայ ժամանակակից գրականությանը, փորձենք ինչ-որ նոր տրադիցիա ստեղծել, չկորցնելով այդ կապը, բնականաբար շատ, չեմ ուզում ասել հեշտ, բայց ընդունված է միշտ դիմել, այսպես ասած, դասականներին, սակայն ինձ թվում է, եթե մենք մեր մեջ նոր տրադիցիա սահմանենք ինքներս մեր սերնդի հետ համագործակցելու, կարծում եմ դա կարող է նոր, ինչ-որ նոր արվեստի ինչ-որ տրադիցիա դառնա։ Պաչյան ֆրագմենտսի պրեմիերան տեղի կունենա փետրվարի 22-ին Լոս Անջելեսում։ Դիլիջան սենեկային երաժշտության համերգաշարը, որի շրջանակներում նախատեսված է պրեմիերան, այս տարի նվիրված է ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Աստղիկ Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Ձայնագիր։